Սիրելիներս, հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ ես իմ օրը սկսում։ Օրը սկսում եմ առաջին հերթին առողջ նախաճաշով։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում առողջ նախաճաշը։ Գնացինք։ Վերցնում ենք մոտավորապես 300 գրամ ջուր, ես մի քիչ էլ տաք ջուր եմ ավելացնում, համարյա մոտ 400-ից մի քիչ ավել։ Ուրեմն, մեջը լցնում ենք, տեսեք, 4 փիկ ալոյե, 2, 4, ահա։ Եվ իհարկե մեր խնձորավարսակը իր մեջ ինքը գդալ ունի։ Ահա, ես մի գդալ էլ լցնում եմ դրանից։ Տեսեք, սա լինում է իմ առավոտյան օրգանիզմի մաքրությունը։ Պետք է մի հատ լավ իրան խառնել։ Տեսեք, այն ունի այս տեսքը։ Սա առավոտյան շատ հարմար է օրգանիզմի մաքրության համար։ Այն օրգանիզմից հանում է բոլոր տեսակի շլակ տոքսինները։ Հիմա պատրաստենք թեյը։ Վերցնում ենք մոտավորապես 250 մլ ջուր եւ մեջը ավելացնում ենք մեր Herbalife բուսական ըմպելիքը։ Ճիշտ ասած, ես մի քիչ թունդ եմ սիրում։ Ես երկու հատ եմ ավելացնում։ Տեսեք, ինչ լավ մուգ հաճելի հավեսով թեյ ա լինում։ Սա էլ այսպես դնում ենք այստեղ եւ հիմա պատրաստում ենք մեր թաքուհի կոկտեյլը։ Վերցնում ենք ուրեմն բլենդերը, փոքրիկ, մեջը լցնում ենք մեկ բաժակ ջուր։ Սա համարյա 300 մլ է այս լիքը բաժակը։ Ահա։ Լցնում ենք ուրեմն երկու գդալ շոկոլադի կոկտեյլ, այսպես, որպեսզի համային գամա ստանանք։ Եվ ավելացնում ենք մեկ գդալ թխվածքաբլիթի համով կոկտեյլը, տեսեք։ Այս մեկ բաժակի մեջ կա 20-ից ավել վիտամիններ, միներալներ, բջջանյութ, սպիտակուց։ Եվ որպեսզի ես կարողանամ լրացնեմ իմ օրվա սպիտակուցների ճիշտ ռացիոնը, ես ավելացնում եմ երկու գդալ նաև մեր առանձին Ֆորմուլա 3 սպիտակուցային, ուրեմն, մյուսից, տեսեք, Ֆորմուլա 3, այն իր մեջ պարունակում է մի գդալի մեջ 5 գրամ սպիտակ։ Շատ արագ պատրաստվող նախաճաշ, ընդամենը 2 րոպեի ընթացքում, տեսեք։ Տեսեք, ինչպիսի տեսք ունի մեր առողջ եւ համով նախաճաշը։ Խնձորավարսակով ըմպելիք, առավոտյան ալոյենի հետ օրգանիզմը մաքրելու համար, թեյը մեր նյութափոխանակությունը կարգավորելու համար, մեզ էներգիա տալու համար եւ իհարկե մեր թաքուհի կոկտեյլը, որը մեր օրգանիզմի շինանյութն է, այն առավոտյան սնուցում է մեր օրգանիզմը, տալիս մեզ 20-ից ավել վիտամիններ, միներալներ, բջջանյութ եւ սպիտակուց։